Հայերեն առաջին տպագիր պարբերականի հիմնադրման 225-ամյակը նշում են ազգային գրադարանում Հայաստան Արցախ Սփյուռք ձևաչափով։ Ազդարարը գործեց ընդամենը 2 տարի, տպագրելով 18 համար։ 42 գիտաշխատողները զեկուցեցին։ Ազդարարը այդ պատմական ժամանակաշրջանի հայելին էր։ Հոդվածներ են տպագրվել, որոնք լուսաբանում էին Հնդկաստանի հայերի կյանքը, տարբեր ուրեմն պատմական իրադարձություններ։ Գիտաժողովին մասնակցում են հայտնի մատենագետ Արտաշես Տեր-Խաչատուրյանի զավակները։ Նրանց ընտանիքը հնատիպ եւ հնագույն ժամանակների արժեքավոր գրականություն նվիրեց ազգային գրադարանին։ Հավատացել է, որ հայ մամուլի, հայ քաղաքացիության փեգորները լավակույնս եւ ամբողջական ցեղով դակավին չարթեն մի քիչ յետք այդ երկիրներուն, այդ նորաստեղծ քաղաքներուն մեջ եւ մանավանդ Բոլսո մեջ, ուրգե հայությունը արդեն իսկ դարակրված է Թուրքիայեն, Թուրսելաձե, սուպորտները հոնգե փրկել։ Բոլոր 42-ի զեկույցները հրապարակվելու են առանձին գրքով։ Գիտաժողովը երկօրյա է եւ կներկայացվեն ազդարարին նվիրված նյութեր, մամուլի հրապարակումներ։ Վիտալի Գրիգորյան, Վանավակյան, ժամը լրատվական։